Ողջույն։ Այսօրվա տեսանյութում առաջարկում եմ պատրաստել ևս մեկ փորձված և հաջողված ճերտավոր խմորի տարբերակ։ Եվ այսպես մեզ անհրաժեշտ է 2 տուփ մարգարին կամ 500 գրամ կարագ, 3.5 բաժակ ալյուր, 4 ծվի դեղնուց, 1 բաժակ գոլ ջուր, 1 պտղունց աղ, 1 թեյի գդալ կիտրոնաթթու և 1 ճաշի գդալ քացախ, ինձ մոտ խնձորի քացախ է։ Նախ առանձին թասի մեջ լցնում ենք աղը, կիտրոնաթթուն, քացախը, ծվի դեղնուցները և ջուրը։ Լավ խառնում ենք և առայժմ դնում մի կողմ։ Նշեմ, որ բաժակը 250 մլ-անոց է, իսկ ձուն սենյակային ջերմաստիճանի։ Վերցնում ենք մեծ թաս, մաղի օգնությամբ մաղում ենք ալյուրը և լցնում թասի մեջ, որից հետո 1 տուփ մարգարինը կտրատում ենք և ավելացնում ալյուրին։ Մյուս տուփը թողնում ենք սենյակային ջերմաստիճանում։ Ձեռքերի օգնությամբ ալյուրն ու մարգարին լավ խառնում ենք վերածելով հորիզոնական զանգվածի։ Նշեմ, որ խմորի մեջ օգտագործվող մարգարինը ևս պետք է լինի սենյակային ջերմաստիճանի։ Լավ խառնելուց հետո մեջտեղում փոսիկ ենք անում, ավելացնում ենք ջրիկ մասան և հունցում խմոր։ Խմորը տեղափոխում ենք աշխատանքային մակերեսին և հարվածում աշխատանքային մակերեսին ուղիղ 300 անգամ։ Այս հարվածներից է կախված հետագայում խմորի որակը, այնպես որ խորհուրդ եմ տալիս այս էտապը բաց չթողնել։ Պատրաստի խմորը բաժանում ենք 4 հավասար մասերի, յուրաքանչյուր մաս դնում ենք առանձին սննդային տոպրակների մեջ և տեղափոխում սառնարան 10-15 րոպե, որպեսզի խմորը մի փոքր հանգստանա։ Ըստ ցանկությամբ յուրաքանչյուր մաս կարող եք գնդել։ Այդ ընթացքում մարգարինի մյուս տուփը բացում ենք և մարգարինը բաժանում 4 հավասար մասերի։ Առայժմ դնում ենք մի կողմ, 15 րոպե անց սառնարան ցանում ենք խմորի մի գունդը և գրտնակում ուղանկյան կամ քառակուսու տեսքով։ Շերտի հաստությունը մոտավորապես 0.7-ից 1 սանտիմետր է։ Գրտնակելուց հետո դանակի օգնությամբ մարգարինի մի կտորը քսում ենք շերտին։ Եթե մարգարինը սառը լինի, հնարավոր չի լինի այն քսել խմորի վրա, այնպես որ այն անպայման պետք է լինի սենյակային ջերմաստիճանի։ Քսելուց հետո խմորը տալում ենք հետևյալ կերպ և փաթաթում ռուլետի նման։ Նորից դնում ենք սննդային թաղանթի մեջ և տեղափոխում սառնարան այս անգամ 30 րոպե։ Նույն կերպ շարունակում ենք ձևավորել մնացած 3 գնդերը։ Նշեմ նաև, որ խմորը շատ հաճելի աշխատանքային պրոցեսում, այն փափուկ է, նուրբ և հեշտությամբ ենթարկվում է ձեռքերին։ Ահա այսպես գրտնակում ենք շերտը, վրան քսում մարգարինը, ծալում և փաթաթում ռուլետի նման։ Երեսուն րոպե անց նորից խմորը հանում ենք սառնարանից և նորից գրտնակում ուղանկյան կամ քառակուսու տեսքով։ Նորից շերտի հաստությունը 0.7-ից 1 սանտիմետր։ Գրտնակելուց հետո մարգարին չենք քսում։ Պարզապես ծալում ենք նույն հաջորդականությամբ և փաթաթում ռուլետի նման։ Նույն գործողությունը կատարում ենք մնացած գնդերի համար։ Նորից դնում ենք սննդային թաղանթի մեջ և տեղափոխում սառնարան ևս 30 րոպե։ 30 րոպե անց խմորը հանում ենք սառնարանից արդեն վերջին անգամ։ Գրտնակում ենք ուղանկյան կամ քառակուսու տեսքով և նորից ծալում, սակայն այս անգամ չենք փաթաթում ռուլետի նման, թեպետ կարող եք փաթաթել։
Պարզապես, որպեսի հետագայում խմորի հետ աշխատելիս կողքերից ավելորդ մասեր չավելանան, խմորը ծալում ենք հետևյալ կերպ, տալով նրան քառակուսի գնդի տեսք։ Խմորը տեղափոխում ենք սննդային թաղանթի մեջ և տեղափոխում սառնարան, թողնում ենք այնտեղ մի քանի ժամ և կարող ենք օգտագործել։ Եթե խմորը ցանկանում եք պահել երկար ժամանակ, ապա այն պետք է պահել սառցե խցիկում։ Օգտագործելուց առաջ պետք է հանել, տեղափոխել սառնարան, թողնել, որ աստիճանաբար հալվի և օգտագործել։ Շուտով կներկայացնեմ այս խմորից պատրաստված թխուկները։ Իսկ այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Բարի ախորժակ։